Աշխատանքի փնտրտուքներ, մաս 9, օր 96-րդ։ Ուզում էի անկեղծ ասած տենց արցունքներ նոր նկարել ես 9-րդ մասը, բայց ցավոք ժողովուրդ ջան, արցունք չկա։ Եւ ես նորից ընկած մինչեւ հիմա աշխատանք եմ փնտրում ու հենց նոր դուրս եմ գալիս Երազ բիզնես կենտրոնից, որտեղ դիմել էի անվտանգության աշխատակցի աշխատանքի համար։ Գնացի, խոսեցինք, ասեցի իմ խնդիրների մասին, ասեցի, որ ձախ կողմս ձգված է, ասեցի, որ տրավմա եմ տարել եւ այլն, եւ այլն։ Ի դեպ, եթե ցանկություն կունենաք, մոտակա ժամանակներս ես կպատմեմ իմ մասին, թե ինչ ա եղել իմ հետ, ովքեր որ չգիտեն։ Եվ ուրեմն, մի խոսքով, տենց բան է։ Ոնց որ ասեց ախպերս, մենք մեզ առաջին հերթին պետք է զինծառայած մարդ, բայց եթե նման մարդ չգտնենք, որը քիչ հավանական է, որ չգտնեն, ինձ թվում է, քեզ կկանչենք հարցազրույցի եւ կշարունակ գործ կառաջարկենք։ Ու շարունակում ենք փնտրել, շարունակում ենք չհանձնվել ու շարունակում ենք աշխատանք ման գալու պրոցեսը ու այսուհետև ամեն մի աշխատանքի փնտրտուքը ստացված է ձախողված, ես կփորձեմ ներկայացնեմ ձեզ ու չենք հանձնվում։ Չենք հանձնվում, շարունակում ենք փնտրել ու Աստված մեծ է, հաստատ մի գործ կճարենք, որովհետև փնտրողը գտնում է։ Դուք էլ բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե կարող եք օգնեք աշխատանք գտնելու հարցում օգնեք, եթե չեք կարող հետևեք ինձ եւ թող Աստված օրհնի ձեզ։